Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ՀՀ 2020 թվականի պետական բյուջեի քննարկման եւ փոփոխությունների լրացումներ կատարելու քննարկման ժամանակահատվածում հնարավորություն չեմ ունեցել հերթագրվելու եւ կարծիք հայտնելու, այնուամենայնիվ ուզում եմ ելույթիս առաջի հատվածը նվիրել այս հանգամանքներով պայմանավորված առանցքային մի հարցին, որին ըստ էության անդրադարձ չեղավ եւ կուզենամ չափազանց կարեւոր հիմնախնդրի հետ կապված այնուամենայնիվ հրապարակային անդրադարձ լինի։ Գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը կազմում է 7.3 միլիարդ դոլար եւ միջազգային տարբեր կազմակերպություններից տարիներ շարունակ այս պարտքը կուտակվելով հանդերձ այսօրական եկել հասելա միատ այս թիվն է կազմել եւ սա հասկանում ենք ինչպիսի լուրջ թիվ է եւ այս լուրջ թիվը հաղթահարելու համար հաշվի առնելով նաեւ այսօրական տնտեսական իրավիճակը գործնական ինչ լուրջ միջոցառումներ պետք է իրականացվեն եւ առանցքային հարցերից մեկը ամբողջ աշխարհի այս նոր վերաձևավորումների մեջ չափազանց կարևոր եմ համարում այսօրական մեր կառավարության կողմից, քանի որ ներկայացուցիչները այնուամենայնիվ դալիճում գտնվում են, արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարությունը քայլ անում է, դիմում է Եվրասիական բանկին, Ասիական բանկին զարգացման այդ միջոցների հետ կապված որոշակի տոկոսների առումով նվազեցնելու, ժամկետները երկարաձգելու, որոշակի առումով այս տոկոսային դրույթները մեղմելու հետ կապված, սա ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու եւ մեր պետականության համար կարեւորագույն եւ առանցքային հարց է։ Եվ օրենքի նախագծի հետ կապված արտակարգ դրույթության իրավական ռեժիմի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին ժամանակը չափազանց քիչ է մնացել, այնուամենայնիվ առանցքային հարցը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է, քաղաքացու իրավունքները եւ ազատությունը հիմնարար արժեքներ են եւ այս հանգամանքներով պայմանավորված Բարգավաճ Հայաստան խմբակցությունը գրավոր առաջարկություններ է ներկայացնելու առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում։ Քննարկելուց հետո արդեն մեր մոտեցումները վերջնական Բարգավաճ Հայաստան խմբակցությունը կներկայացնի ինչ ձևով կքվեարկի։ Շնորհակալություն։